Անգլիական ժողովրդական հեքիաթներ։ Փոքրիկ ծովածին։ Լինում է, չի լինում, մի փոքրիկ ձի է լինում։ Նա ապրում էր ծովում։ Ծովածին շատ գեղեցիկ էր։ Նրա մարմինը երկնագույն էր, բաշը սպիտակ, սմբակների փոխարեն նա ուներ սպիտակ լողաններ։ Ծովածին ապրում էր իր եղբայրների և քույրերի հետ։ Նա շատ երջանիկ էր։ Ամեն առավոտ ու երեկո բոլոր փոքրիկ ծովածիները դուրս էին գալիս ծովի ափ։ Նրանք մի քանի ժամ խաղում էին, ցատկոտում, վազվզում այս ու այն կողմ, ապա վերադառնում էին տուն ծովի հատակը։ Մի գիշեր փոքրիկ ծովածին ասում է մորը. «Մայրիկ, խնդրում եմ, թույլ տուր ինձ ապրելու ցամաքում, ես այլևս չեմ սիրում ծովը»։ Բարկանում է մայրը։ «Այդպիսի բաներ մի խոսիր, լուսինը կլսի, քեզ կպատժի»։ Փոքրիկ ծովածին վախենում է, սակայն դա կարճ է տևում։ Նորից նա խիստ ցանկություն է զգում ցամաքային ձի դառնալու։ Եվ հանկարծ մի գիշեր լուսինը նայում էր և հանկարծ փոքրիկ ծովածիուն դարձնում է ցամաքային ձի։ Նրա ոտքերի սպիտակ լողաններին փոխարինում են կոպիտ սմբակները, իսկ մարմնի գույնը բոլորովին սպիտակում է։ Նա փորձում է վերադառնալ ծով, բայց չի կարողանում։ Երկար ժամանակ ձիուկը քայլում էր ծովի ափով։ Նա հանկարծ մոտենում է ձկնորսի փոքրիկ խրճիթին։ Ձկնորսն ապրում էր իր դստեր Բետիի հետ։ Բետին մայր չուներ։ Բացի այդ, նա զրկված էր նաև խաղընկերներից և շատ հաճախ Բետին տխրում էր։ Առավոտյան նա խրճիթից դուրս գալով իրենց դռանը կանգնած մի փոքրիկ սպիտակ ձի է տեսնում։ Բետին ձայն է տալիս հորը. «Հայրիկ, հայրիկ, տես, տես ինչ գեղեցիկ ձի է»։ Ձկնորսը դուրս է գալիս խրճիթից։ «Իսկապես, ինչ գեղեցիկ է», ասում է նա, «մեր երկրում ոչ ոք այսպիսի լավ ձի չունի»։ Ծովածին, որ չափազանց տխրել էր առանց եղբայրների ու քույրերի, վազում է դեպի փոքրիկ աղջիկը, գլուխը դնում նրա ուսին, խրխնջում է, նայելով նրան իր խոշոր ու ջինջ աչքերով։ «Տեսնո՞ւմ ես, հայրիկ, տեսնո՞ւմ ես, նա ինձ սիրում է», ասում է Բետին։ «Սիրելի հայրիկ, թող մնա մեզ մոտ, ես նրա հետ կխաղամ»։ «Լավ», համաձայնում է ձկնորսը։ Բետին շատ է ուրախանում, նա վազում է տուն և իր ձիու համար հաց ու խնձորներ է բերում։ Փոքրիկ Բետին և ձիուկը լավ բարեկամներ դարձան։ Ամեն օր Բետին նստում էր ձիուկին և շրջում սարերով ու դաշտերով։ Նրանք երբեմն անցնում էին ծովափով ու ձին հիշում էր իր սիրելի քույրիկներին, հիշում էր ու տխրում։ Սակայն նրան մխիթարում էր գեղեցիկ Բետիի ջերմ բարեկամությունը։ Մի օր նրանք գնացին քաղաք, տոնավաճառ էր։ Այնտեղ էր նաև իշխանուհին։ Նա, տեսնելով ծովածիուն, շատ է հավանում և ցանկանում է գնել։ «Գնացեք», հրամայում է նա իր ախոռապաններին, «համոզեք փոքրիկ աղջկան, որ վաճառի ձին, ես նրան 3 ոսկի կտամ»։ «Չեմ ուզում», պատասխանում է աղջիկը, «նա իմ ամենասիրելի ընկերն է, չեմ կարող նրանից բաժանվել»։ «Մենք նրան ոսկե ախոռում կպահենք, այս հին պարանի փոխարեն նա կունենա ոսկե սանձ, ոսկե թամբ, նրան կկերակրենք վարսակով ու շաքարով», ասում է իշխանուհին, «ես քեզ 10 ոսկի կտամ»։ «Ինձ պետք չեն քո ոսկիները», գոռում է Բետին, «հավատարիմ ընկերոջը փողով չես գնի։ Եվ իմացեք, որ սա սովորական ձի չէ, բացի ինձանից ոչ ոք չի կարող նրան նստել»։ «Ինչ ուզում ես ասա, եթե ես մի բան ցանկանում եմ, ապա պետք է կատարվի, հասկանո՞ւմ ես, ձին պետք է ինձ պատկանի», բարկացավ իշխանուհին։ Նա դուրս է գալիս կառքից և փորձում է բարձրանալ ձիու մեջքին, սակայն փոքրիկ ծովածին կատաղում է, ծարս լինում, իշխանուհուն նետում ուղիղ ցեխի մեջ։ Իշխանուհին բարկանում է խիստ, բայց չի հրաժարվում ձիուն տիրանալու մտքից։ Նա այժմ ձիապաններից մեկին է հրամայում հեծնել ձիուկին։ Բայց ոչ միայն այդ, այլև մյուս բոլոր ձիապանները գետին տապալվեցին։ Իշխանուհին կատաղել էր, նա 10 ոսկի շպրտեց Բետիի դեմքին և ձին խլելով նրանից՝ ձիապաններին հրամայեց այն տանել պալատ։ Բետին դրամները նետեց գետնին ու դառնագին լաց լինելով վազեց դեպի տուն։ Գիշերը փոքրիկ ծովածին ոսկե ախոռում կապված սմբակներով դոփում էր ու դոփում։ Աղմուկից մյուս ձիերն էլ չկարողացան քնել։ Նա չէր ուզում վարսակ ուտել, իսկ շաքար բոլորովին չէր սիրում։ Նա այժմ ուներ ոսկե սանձ և թամբ, նրան խնամում էին երեք ձիապաններ, բայց նա ամենևին երջանիկ չէր զգում։ Ձին ցանկանում էր տեսնել իր փոքրիկ բարեկամ Բետիին, նա չէր կարող մոռանալ նաև ծովում բնակվող իր եղբայրներին ու քույրերին։ Այժմ ամեն օր, երբ իշխանուհին ոսկե կառքով զբոսանքի էր դուրս գալիս, իր հետ էր վերցնում նաև ծովածին։ Երկու ձիապաններ նրան քարշ էին տալիս պարաններով։ Ծովածին սմբակներով անընդհատ փորում էր, քանդում ճանապարհը։ Այդ օրը նրանք շրջում էին ծովափին։ Փոքրիկ ծովածին կարոտից այրվում էր։ Նա սկսեց կանչել իր եղբայրներին ու քույրերին և հանկարծ ջրի մեջ հայտնվեցին երկնագույն ծովային ձիերը սպիտակ բաշերով։ Նրանք ահա մոտենում են ափին։ Նրանց անսովոր տեսքից այլայլված իշխանուհին իր ոսկե կառքով աճապարեց դեպի տուն, իսկ սարսափած ծառաները թողեցին փոքրիկ ծովածիուն ու փախան։ Փոքրիկ ձին խրխնջալով վազեց դեպի ծովը և հենց այդ րոպեին լուսինը շրջվեց ու նրան կրկին ծովային ձի դարձրեց։ Նա նորից դարձավ բաց կապույտ գույնի, սմբակները փոխվեցին սպիտակ լողանների, և նա գնաց իր եղբայրների ու քույրերի մոտ, որոնք նրան էին սպասում ազատ ծովի մեջ։ Իսկ ինչ եղավ Բետին։ Արդյոք փոքրիկ ծովային ձին մոռացա՞վ իր ընկերոջը։ Իհարկե ոչ։ Համարյա ամեն գիշեր լուսնի հրամանով նա դառնում էր ցամաքային ձի և շտապում էր իր սիրելի բարեկամի մոտ։ Նա կանգնում էր Բետիի պատուհանի մոտ ու խրխնջում էր սիրակարոտ։ Բետին դուրս էր վազում, բարձրանում էր նրա մեջքին և նրանք գնում էին բլուրներով ու հարթավայրերով։ Առավոտյան փոքրիկ ծովածին հրաժեշտ էր տալիս։ Բետին համբուրում էր նրա դունչը, ձին գնում էր իրենց տուն, խոր ծովի հատակը։